Օրհնյալինի Տեր Իսուս Քրիստոսի անունը, փառավոր վի նրա սքանչելի սուրբ հավիտենական ուրախությունը, որ մեզի տվեց, երբ որ աշխարհ եկավ, մեր մեղքերի ու անանունությունների համար խաշվելու և մեզի հավիտենական կյանքի մեջ արժանացնելու սիրելներ, ես այսօր խոսելու եմ հավիտենական կյանքի համար, այն կարևոր թեման, որ մեր կյանքի սիրելն էր ամենագլխավոր թեման է, մարդ արարած է հետե գիտենա, որ հավիտենական կյանք գոյություն ունի երկնքում, իրեն անձը կարհամարի, իրեն երկրավոր կյանքը կանտեսի, ոչ թե իրեն մարմնի մեջ ապրած ժամանակը իրեն կամքի ու հաջույքների և ցանկություններով կընտանա, հապա իրեն անձը կնձայ աստծուն լիարժեք, անմնացորդ աստծուն ծառայելու և նրան պաշտելու, աստված մեզի հավիտենական կյանք է տվել և այն կյանք իր որդու մեջ է, սիրելներ, ով որ որդուն հավատա հավիտենական կյանք ունի, թող Տերը փառավորվի, հավիտենական կյանքը մեր գաղապարից վեր մի բան է, որը կոչվում է գեր երկրային, հավիտենական կյանք, որտեղ ոչ սկիզբ կա, ոչ վախճանք կա, որտեղ մարդիկ ապրում են նույն տարիքով, երիտասարդ են բոլորն էլ, թեկուզ մարդը այստեղ ֆիզիկապես կարող է ծերանալ և մարմինը կնջրոտվել, կորանալ, ուժի ծնգնել, աշկերտի տեսությունը վատանալ, լսողական օրգանները կարող է չլսել, բայց երկնքում այդպիսի բան գոյություն չունի, բոլորը այդ հոգիները, որոնք որ անգամ տատիկները, պապիկները ձեր հասակում, որոնք հավատքի մեջ ննջում են, նրանք երկնքում 30 տարեկանի նման են բոլորը, հոգիները բացարձակապես չեն ծերանում այնտեղ, այնտեղ միշտ երիտասարդ են և աստծո հովանու ներքով պիտի ապրեն, պիտի ուրախանան, պիտի թռչկոտեն, պիտի փառավորեն աստծո անունը, սիրելներ, այս կարևոր թեման, որ այսօր ես խոսելու եմ, սիրելներ, Պողոս Առաքյալը Կորինթացիների առաջի Կորինթացից 2:9-ում գրել է, որ այս բաները, որոնք աչք չեն տեսել, ագաշ չի լսել, մարդու սրտի մեջ ընկած չէ, աստված իրեն սիրողներին հայտնեց, Փառք Տիրոջը այս իմաստության համար, այս ճշմարտության համար, որ աստված իրեն սիրողներին է հայտնում, հիմա հարց է առաջանում, ովքեր են աստծո սիրելիները, նրանք, ովքեր ընտունում են հորը որդու և Սուրբ Հոգուն և քայլում են ճշմարտության մեջ, աստծո կանքը կատարելով երկրի վրա, ապրում են ոչ թե մարմնին, մարմնի ցանկություններին, մարմնի պահանջները կատարելուն, որը հեռացնում է աստվածապաշտությունից, ապա ապրում են աստծո կամքով, աստծո կամքով, աստծո ուզելով և աստծո թելադրանքով, հավիտենական կյանքը մնելը, որ ես ասացի աստված իրեն սիրողներին հայտնեց, սեր հասկացողությունը բովանդակում է աստծոն ականջ տնողին և լսողին և ընդունողին, աստված նրանց է սիրում, բայց աստված չի ուզում որևիցե մեկի կորուստը, ուզում է բոլոր ներաբաշխարեն դարձի գան, սիրելի հայրենակիցներ, քույրեր, եղբայրներ, ես աղաչում եմ ձեզի, որ քանի դեռ չի եկել այդ օրը, որ շուտով տեսնելու ենք մենք, շատ շուտով, չլինի թե մեր դեմքերը վար ծռելով ամոթից սրգվենք հավիտենական կյանքի երաշխիքից, հավիտենական կյանքից, որ աստված խոստացել է իրեն ընդունողներին, դրա համար պետք է մարդու սիրտը կոտրվի աստծո առաջ, դարձի գա,
Այս թեման շատ կարևոր անդրաժեշտ է սիրելիներ։ Ժողովող 3-րդ գլուխ 11 խոսքում շատ կարևոր համար է գրված։ Անիկա ամեն բան իր ժամանակին վայելու ճրավ։ Եվ մարդի մտքի մեջ հավիտենությունը ճաշակելու փապակ դրավ։ Սիրելիներ, այս համարը շատ կարևոր նշանակություն ունի, ում մեջ կա Աստծո նկատմամբ հայացք, ընդունելություն, պաշտմունք և երկրպագություն, թեգուց և քիչ լինի, փապակ ունենա, Աստված նրանց մեզ տնում է։ Հիմա հարց է առաջանում, սիրելիներ, շատ հոգիներ կան, որոնց հետ զրուցել ենք, հորդորել, որ մի ժամանակ մենք ելենք եղել աշխարի մեջ, անաստված էինք, թեպետ կուրորեն էինք հավատում, ես էլ աստվածավախ էի, բայց ժամանակին աստված ինձի հոգիների միջոցով մեկս մեկով իհարկե։ Հայտնեց ինձի երկնային արկայության գաղտնիկը, հավիտենական կյանքը։ Կներեք, ես էլ սիրով ընդունեցի և ապրում եմ միայն նրա համար։ Ճիշտ է, թերություններ կան, ես էլ ունեմ թերություններ, բայց թերությունների մեջ պայքարում եմ։ Ամեն օր այդ թերությունների համար հոգ եմ տանում, պայքարում են, Սուրբ Հոգին է օգնում է, ազատագրում է, որպեսզի մի օր, այդ օրը սիրելիներ, կարող է լինի մի ամիս հետո, կարող է լինի մի տարի հետո, բայց մենք չգիտենք, թե ինչքան ենք ապրելու երկրի վրա, չգիտենք ինչքան ենք ապրելու, բայց կարող է այդ պահին մեր հոգին Աստված վերցնի, անպատրաստուր ենք գնալու։ Աշխարհի ստատիստիկայով գրված է, որ աշխարհից ամեն օր 1,300,000-ից 500,000 մարդիկ են մեռնում։ Դա ոչ թե հիմիկվա տվյալ է, մինչև կորոնավիրուսի տվյալ է, այսինքն 2 տարի առաջվա տվյալ։ Եվ դրանց շատ քիչ տոկոսն է, սիրելիներ, որոնք որ Աստծոն հանդիպել են, այդ քիչ տոկոսն է, որոնք որ Աստված պաշտպանության մեջ ննջել են, այսինքն եկել է ժամանակները և մահացել են, մարմնի հոգու տարանջատում եղել է, և նրանք մահացել են, հազնվել են մայրողին։ Մեծամասնությունը, սիրելիներ, անհավատության մեջ են մահացել, և դրանց մոտավորապես 35%-ը երիտասարդ և միջին հասակի են, կատարյալ առողջ, ֆիզիկապես առույգ, վտարի, սողանքի պատճառով կամ ջրեղեղի, կրակի պատճառով մահացել են, զրկվել են կյանքից, և նրանք էլ չեն մտածել, որ իրենց կյանքը վերջանալու է այդ օրը, ավաղ նրանք տնից դուրս են եկել և այլևս չեն վերադարձել, ոչ ոք երաշխիք չունի իր կյանքի վրա, որ ապրելու է, երիտասարդ է, դերևս 70 գոնե 70 տարի կարող է ապրել, սիրելիներ, ձեր ապրելու տարիքը դուք միք որոշեք, դա որոշված է առաջինը, ձեր կյանքի ծառայության, իշկանով եք Աստծուն նվիրված, իշկանով որ նվիրված եք, Աստված էլ այնքան ձեզի կյանք է տալու, ինչքան հեռու եք Աստծուց, դուք եք որոշում ձեր ճանապարհները, դուք եք քայլում, և ձեր փորած փոսի մեջ դուք եք ընկնելու։
Սիրելիներ, ոչ թե ես սպառնում եմ ձեզ, ես ուղղակի հիշեցնում եմ, ես է ձեզի նման մարդ եմ, չեմ ուզում, որ մեկը կորսվի առանց տիրոջը ճաշակելու, ես սրդից հավանքով եմ ասում, իմ սիրտս ցավում է այն հոգիներին, որոնք առանց Քրիստոսի ննջում են, մահանում են. Եվ ողբերգական է, որ մարդը կատարյալ առողջ է և հանգարծակի չկա, աշկերը ագնթարթի նման գործում է և այլևս գոյություն չունի, որ ինքը հույս է դրել իրեն ֆիզիկականի վրա, հույս է դրել իր առողջականի վրա, իր ապրուստի վրա, իր հեղինակության վրա, պաշտոնի վրա, բայց դրանք չկարողացան ազատել նրան։ Սիրելիներ, քանի դեռ չի եկել Քրիստոսի գալուստը, որ շուտով է Քրիստոսի գալուստը, ես գրեթե վերջի քարոզներում միշտ ասում եմ, որ դրա հետևում է։ Սիրելիներ, շատ քիչ ժամանակ է մնացել, ձեր հայաց գողեք Աստծոն։ Աստված ձեզանից ոչ մի բան չի խլում, Աստված ընդհակառակը ձեզի տալիս է երջանկություն։ Ընտանիքին, երեխաներին, ապրուստին և այլն Աստված տալիս է հաջողություն, որպեսզի դու ապրես երկրի վրա և Աստծո անունը փառավորես, փառք տիրոջը։ Եսայի մարգարեության 57:15-ում գրված է, այսպես կսե բարձրը և բարձրյալը, որ հավիտենության մեջ է բնակում, որի անունը Սուրբ է։ Ես բարձր ու սուրբ տեղ կբնակվիմ, բայց կոտրած և խոնար հոգիների հետ եմ, որպիսի կոտրած սրդերը ապրեցնեմ։ Եվ խոնար հոգիները կենտանացնեմ, փառք տիրոջը, սիրելիներ։ Սա մեծ ուրախություն է Աստծո կողմից, բարձրալի հայտարարությունը, այդ հայտարարության մեջ սեր կա, հայտարարության մեջ սիրո ակունքներն են բխում, երբևիցե Աստված մարդուն չի հրամանում, հրամայելը դա պարտադրանք է, բայց սերը օգուտ է տալիս մարդուն։ Այս ճշմարտությունը իմանալով, հոժարենք մեր կյանքի անիմաստ ժամանակները մեր մարմնի ցանկություններով, մեր աշկի անբարդամանությունով, մեր կյանքի ոչնչությունով, որ մեր կյանքը ոչնչի է վերազվել, ապրենք և մեր մարմնի հաճույքները և մարմնի ցանկությունները կատարենք։ Սիրելիներ, մի օր կանգնելու ենք Աստծո առաջ և թե բարին, թե չարը պատասխան ենք տալու։ Աստված բոլորին է կանչելու է, որ պատասխան պահանջի, ես քեզի ստեղծել էի և մեկ նպատակ ունեի, որպես դու իմ առջև Սուրբ ու անբիծ անարատ քայլեր, բայց ավաղ, սիրելիներ, ինչպես մենք տեսնում ենք, աշխարի շատ քիչ տոկոսը, շատ չնչին տոկոսը, որոնք անկեղծությամբ Աստծոն հավատում են։ Կներեք ժողովուրդ ջան, ուրեմն հռոմայեցիների մեջ, որը գրված է 10:16-ում, ամեկը հնազանդ չեղան ավետարանին։ Եսայի մարգարեության 53 առաջինում ասում է, ով հավատաս մեր տված լուրին։ Այսինքն սա, սիրելիներ, կարծես թե այս համարը ասում է, որ Աստծուն ամեկն էլ լսեցին և վագաժները գործեցին։ Աստծո բարության, Աստծո սիրո, Աստծո համբերության առաջ։
Փիլիպեցիների մեջ կներեք հռոմայեցիների 3:3-ում գրված է. Եթե ասոս մե ոմանք չավադացին, միշտ է նրանց անավադությունով Աստծո գործը ավիրվեց, կամ Աստծո գործը կխապանեն, ոչ, չեն կարող խապանել. Սակայն Աստված ճշմարիտ է և բոլոր մարդիկ սուտ. Աստծո ճշմարտությունը սիրելներ, հավիդյան է մնալու, մարդը այսօր կա, վաղը չկա, բայց Աստծո ճշմարտությունը չի կոհելու։ Փիլիպեցիների 3:18-19-ում Պողոս առաքյալը լացով, ողբով, տանջանքով գրել է այս համարը Փիլիպեցիների եկեղեցում. Շատերը կքայլեն, որոնց համար ձեզիսեցի, հիմա էլ լալով կխոսիմ, այսինքն Քրիստոսի խաչի թշնամիների համար, որոնց վերջը կորուստ է, անոնց Աստվածը իրենց որովայնն է, անոնց փառքը իրենց ամոտը, որոնք միայն երկրավոր բաների համար կմտածեն, կամ երկրավոր բաների վրա, բայց մեր քաղաքականությունը երկինքն է, փառավորվի Աստծո անունը։ Առաքյալը երկրի վրա մեզի նման մարդ լինելով, նա տեսավ շրջապատող մարդկանց, որ անավադության մեջ խարխապում են, ինքն էլ մի ժամանակ նույնն էր, ինչպես մենք բոլորս ենք եղել, երկրի վրա արտարմը չկա, մեկն էլ չկար։ Դա Ռոմայեցի 3:10-ում է գրված։ Մենք բոլորս էլ լսելով Աստծո ձայնը, քարոզության միջոցով դարձի ենք եկել, և դարձի ենք եկել, ընդունել ենք երկնային արքայությունը, ապրում ենք դրանով, մեր ուրախությունը Աստծո հետ է։ Դրա համար էլ սիրելիներ, չլինի թե մեր հույսը դնենք, ոչ թե միայն հույսը դնենք, կապված լինենք դրամի, փառքի, հեղինակության, բիզնեսի վրա, որովհետև դրանք բոլորը ժամանակավոր են։ Լավ իմանանք, սիրելիներ, չարությունների արմատը արձատարծիրությունն է, եթե քո սիրտը կապված է դրա հետ։ Ղուկասու ավետարան 12-րդ գլուխ 16-ից մինչև 23 խոսքերում, 22 խոսքեր է ներառյալ, ասում է անմիտ հարուստի վերաբերյալ, ասում է այնպես էլ նրանք, որոնք իրենց անձի վրա հոգ են տանում, բայց Աստծո երկնային արքայությունը մննելը հետև են դարձրել, կամ մեջք են դարձրել նրան, կամ երկրորդական են համարել, չեն աբաշխարում, արտահանում են, որ քրիստոնյա են։ Ես ասում եմ, քրիստոնյայությունը չի կարող ձեզ փրկել, և որևիցե մեկին էլ չի փրկել։ Ես էլ եղել եմ անկեղծ քրիստոնյա, իմ մտքով, իմ էությամբ, բայց երբ որ ավետարանի ճշմարտությունը ինձ սպասվել է, ես հասկացել եմ, դո ես ինչ քրիստոնյա, քարերը, թուպերը, նկարները, իկոնաները համբերելով փրկություն չէ, ոչ էլ միլիարդավոր մոմ վառելը։ Սիրելիներ, մոմը պիտի լինի մեր սրտերի մեջ, մեր հոգու մեջ, որ մեր հոգին պետք է միշտ լուսավորված լինի Աստծո հոգիով,
Մեր սրտի մութ անկյունները պիտի լուսավորե Աստծո խոսքը։ Եթե մեր սրտի մեջ ամբողջովին մտությամբ լեցված է, միլիարդավոր մոմեր ես վարում, ինչ օգուտ ունի, որ քուն ներսը վարանի մրով լեցված է, այդ վարանի մուրը հանդիսանում մարդու կյանքի բոլոր անբարդավանությունը, պղծությունները, չար մտքերը, անարագությունները, կռիվները եւ այլն։ Դա չի կարող մարդուն մաքրել այդ մոմերը, իշկ գուզես միլիարդավոր վարի։ Պետք է սիրել ներ Աստծոն ընդունենք, Աստծո խոսքը ընդունենք, որպեսզի Աստծո ճրակը մեր սրտի մեջ վարվի։ Ալելույա։ Բարդ տիրոջը, բայց անմիտ հարուստը այդպես չէր մտածում։ Ասում էր, իմ շտեմարաններս քանդեմ, ավելի մեծացնեմ, ավելի հաս հավաքեմ։ Սիրելներ, այն ժամանակվա գրվածները, որ գրվել է, այն ժամանակ այդպես էր, հիմա էլ շտեմարան քանդելը նշանակում է բանկերում դրամ կուտակել կամ ոսկիներ առնել, պահել տան մեջ կամ հորել, այսինքն քո ապագայի համար։ Ես չեմ ասում, թե դրանք խանգարում են մարդու կյանքին, ոչ, բայց որ սիրտը կապված է գիշեր ցերեկ, որտեղ քո հարստությունն է, այնտեղ է քո սիրտն է, մտածում ես դրա համար, որ գողը մի օր չքանդի, պատը չտագի, չգողանա, այ վադը դրա մեջ է, որ առանց Աստծո ես ուզում հարստանալ, մարմնավոր հարստությունը, որ Աստծո կողմից դու հարուստ չես եւ ընտանուր առումով Աստծոն չունես քո սրտի մեջ, այդ հարստությունը ոչ մի կապեգի արժանիք չունի։ Եվ ինչպես այդ հարուստ մարդը այդ ժամանակ իրեն որոշումից հետո Աստված նրան հույր եկավ, ասաց, գիտես, ես այսօր քո հոգին վերցնելու եմ, քու հարստությունը ում պիտի մնա։ Այսպես է անոնք, որոնք որ մարմնով կհարստանան, տիրոշմով չեն հարստանա։ Սիրելներ, մենք բոլորս էլ ականատես կլինենք, եթե մինչև Քրիստոսի օրը մենք մահացած չլինենք։ Ես ի՞նչ գիտեմ, ես ասացի, որ կարող է ակնթարթում Աստված մեր հոգին վերցնե։ Ես ուրախ եմ, որ իմ կյանքս հեսով բանից է վերջանա, ուրախ եմ, շատ ուրախ եմ, անչափ ուրախ եմ, կարելի ասել։ Ճիշտ է, ես 10 տարի է փառք Աստծո, որ տվել է իմաստություն, մարդիկ Skype կամ WhatsApp, Viber են ստեղծել, որ կարողանում ենք մեր հարազատների, եղբայրների, քույրերի հետ հաղորդակցվել Skype-ի կամ WhatsApp-ի, Viber-ի միջոցով։ 10 տարի էլ մենք Հայաստանից դուրս ենք եկել, բայց կարոտն էլ կա, առաջինը քույրերի, եղբայրների վրայով, ես կարող եմ ասել անկեղծ, հավատացյալներին իմ սիրտս ավելի է քաշում, ավելի, գիտեք ինչի համար, որովհետև նրանց այդ երկինք ենք գնալու։ Եվ որոշ ընտանիքների մեջ անավատներ կա, մենք ցավում ենք անավատների համար, որ մինչև հիմա աբաշխարած չեն, տա Աստված, որ աբաշխարած լինեն մինչև Քրիստոսի ժամանակը, և հավատացյալի ընտանիքներից որևիցե մեկը դուրս չմնա, և չենք էլ ուզում աշխարհի մարդիկ կորսվեն։ Բայց եթե Աստված այսօր իմ ոգին վերցնես, ինչու համար պատմեցի, որ այդքան տարի ես իմ հարազատներին, իմ թոռներին չեմ տեսե, եթե Աստված 9 տարի չեմ տեսի և ասի, այսօր հոգին վերցնելու եմ, ինձ համար ամենաերջանիկ օրն է։
Որովհետև ես հավիտենական թակավորությունը պիտի մտնեմ Քրիստոսով պատրաստված, որ գրված է Հովանու ավետարան 14 առաջին, արդուշ սիրտը չխրովի, Աստուն ավատա, ինձ էլ ավատա, իմ հորս տունը քեզի համար բնակարան կա, գնալու եմ քեզի տեղ պատրաստեն, նորեն պիտի գամ, որտեղ ես եմ դու էլ այնտեղ պիտի լինես, ոչ թե միայն ինձի, բոլորի համար է ասում, հոգնակի է ասում, բայց ես դա ասում եմ ինձի համար։ Փառք Տիրոջը սիրելիներ, ես ուրախանում եմ, որ Քրիստոսի է հավիտենական թակավորությունը մննելու հնարավորություն ունեմ Քրիստոսի արյունով։ Փառք Տիրոջը, ուրախացեք բոլորդ էլ, հավիտենական կյանքը ամենաուրախալին է մեր կյանքում, որովհետև հավիտենական կյանքի ուրախությունից առավել ուրիշ ոչ մի ուրախություն չկա, եւ չկա որևիցե ուրախություն, որ կարող է նրա մասնիկին հավասարվել։ Հասկացեք, սիրելի քույրեր, եղբայրներ, ինչն է պատճառը, հարստության պատճառը, Եպեսացի 4:18-ում գրված է, «Անոնց իմացականությունը խավարած է, ուտարածած են Աստծո կյանքեն, իրենց մեջ եղած տգիտության պատճառով և իրենց սրտի կուրության համար»։ Սիրելիներ, մենք հասկացանք, որ մարդու սիրտը ինչի հետ է կապված, որպեսզի այդ կապվածությունը ազատագրվի յուրաքանչյուրիցդ։ Պիլիպեցի 3:19-20, որոնք միայն երկրավոր բաների համար կմտածեն, բայց մեր քաղաքականությունը երկինքն է, որտեղից սպասում ենք մեր փրճին, մեր Տեր Հիսուս Քրիստոսին, ամեն, փառավորվի Տիրոջ անունը։ Սիրելիներ, հավատացյալների աչքերին, դեմքերին մեծ ուրախություն կա։ Նրանք, ովքեր ճշմարտության մեջ են ապրում Քրիստոսով, թող Տերը փառավորվի։ Առաջի Կորինթացի 15-րդ գլուխ 19-ը խոսք։ Եթե միայն այս կյանքի համար եք Քրիստոսին ուսացած, բոլոր մարդկանցից ավելի ողորմելի եք։ Եթե հավատացյալ, որ իրեն սիրտը այս կյանքի համար է Քրիստոսի հետ կապված, որպեսզի Քրիստոսը օգնի, պահպանի փորձանքներից, ձախորդությունից և այլն, այս կյանքի համար է Քրիստոսին ուսացած, նա բոլոր մարդկանցից ավելի ողորմելի է։ Սիրելիներ, գիտեցեք ձեր առջևի դրված ասպարեզի ընտածքը։ Աստված ձեզ կանչել է, որպեսզի սուրբ լինեք, ես է ձեզ հետ միասին և աստվածային բնությանը հաղորդ լինենք։ Դանելի մարգարեության մեջ 6-րդ գլուխ 10-րդ խոսքից, սիրելիներ, եկավ մի պահ, որ թագավորը հրովարտակ արձակեց, և այդ հրովարտակի մեջ գրված էր, բացի թագավորից որևիցե մեկը իրավունք չունի աղոտ կանելու որոշ ժամանակ։ Դա բոլորը սիրելիներ, Դանելի դեմ հրովարտակ էր չարերի կողմից։ Բայց Դանելը, երբ որ լսեց հրովարտակը ստորագրվավ, իր տունը գնաց, իր սենյակի պատուհանը բացեց դեպի Երուսաղեմ, Երուսաղեմ կոչվում է Աստծո արկայություն, և օրը 3 անգամ աղոթք էր անում առաջվա վարժության
Պես, այստեղ գրվածը գրքի մեջ սովորությամբ պես։ Սովորությունը կարծես թե մարդու կյանքի մեջ սովորություն է դառնում, կարող է բառը մենք սխալ հասկանանք։ Նա ինչպես աղոթում էր Աստծոն կապված, Աստծո հետ կապված սրդանց փապագով, այդ աղոթքը չդատարեցրեց, աղոթեց։ Եվ եկան թակավորին ասեցին, ով թակավոր, քու հրամանդ մեր ժող կա։ Ասեցին, ով է Դանել անունով մեկը։ Եվ նրան բերեցին, գցեցին արյուզների կուբը, եւ այդպես էլ հրովարտակի մեջ գրված էր։ Դանելին մերկացուցին, գցեցին արյուզների փոսը, որտեղ արյուզներին սոված են պահում մարդկանց պատժելու համար։ Սոված են պահում եւ մարդկանց կերակրում են արյուզներին, տալիս են արյուզների բերանը։ Դանելին գծեցին արյուզների գուբը եւ վրեն փագեցին եւ կնկեցին թակավորի կնիկով։ Հետևյալ օրը թակավորը, քանի որ սիրտը կապված էր Դանելի հետ, նա ցածր ձայնով մոտեցավ փոսին, իմիջայլոց այդ երեկոյան ոչ մի նվագարան, ոչ մի ախորժելի կերագուր ըմպելիք չխմեց, ափսոսում էր Դանելի համար, որտև լսել էր Դանելին, տեսել էր Դանելին, Դանելի աստված պաշտությունը գիտեր, բայց քանի որ հրովարտակը ստորագրված էր, նա ոչինչ չկարողացավ անել, կամ պիտի իրեն թակավորությունից ձերգվեր, կամ էլ պիտի Դանելին պատժեր։ Նա մեղմ ձայնով մոտենալով փոսին ասաց, Դանել, Դանել, քու աստվածդ, որում պաշտում ես, կարով եղավ քեզի արյուզների կուպից ասատել։ Դանելը փոսից պատասխանում է, թակավոր, ողջ կաց, իմ աստվածս, որին ես ծառայում եմ, նա իր հրեշտակներին ուղարկեց և արյուզների բերանը գործեց։ Թակավորը ուրախացավ, անսահման ուրախությունը տիրեց նրան, հրամանեց, որպեսզի գուբի բերանը բացեն, և Դանելին դուրս հանեցին։ Դանելին ոչ մի վնաս, ոչ մի արյունոտ տեղ, ոչ մի բան չէր պատահել։ Այսպես է պահում Աստված իրեն հուսացողներին, ալելույա, փառք Տիրոջը սիրելներ։ Դանել Աստված չթողեց հոշոդելին, որովհետև Աստծուն պետք էր, որպեսզի ժողովրդին ցույց տար և հավատացներ, որ թակավորի միտքն է փոխվեր, և նա հրովարտակ արձակեց, նոր հրովարտակ կրեց։ Այսուհետև ովքեր Դանելի Աստծոն որևիցե բանս են, նրանց պետք է կտոր կտոր անեն, և նրանց տունը աղբանոց պիտի կոչվի։ Միակ Աստվածն է, որ կարողացավ Դանելին փոսից ազատել, ալելույա նրան։ Փառք մեր Աստծոն իր շնորհքի համար, իր ցոծաբերած հրաշքի համար, փառավորվի նրա անունը։ Սիրելիներ, ուրեմն առաջի Կորինթացի 15-րդ գլուխ, 14-ից 15-րդ խոսք։ Եթե Քրիստոսի հարություն առատ չէ, ուրեմն ձեր քարոզությունը պարապ է, ովքեր այս հրաշքները անհետետություն են համարում։ Եթե մտածում են, որ դրանք ուղղակի գրված են, բայց ոչ իրականություն, սիրելիներ, եւ Քրիստոսի կենտանությունն է Աստծո հավերժական կյանքն է, նրանք չեն հավատում։
Եվ չեն ընդունում, որ Քրիստոսը հարություն առած է, ուրեմն մեր քարոզությունը պարապ է, եթե Քրիստոսը հարություն չի արե, մեր հավատն էլ դատարկ է, մենք ալ Աստծո սուտ վկաներն ենք, դուք ալ ձեր մեղքերի մեջ եք, ննջեցյալներն էլ հարություն չեն առնելու. 32 խոսք, ուրեմն ու դենք խմենք վաղը պիտի մերնենք, առաջի Կորինթացիս 15:34, ասում է արտարությամբ զգաստացեք, մեղք մի գործեք, ոսն ձեզ մեր ոմանք Աստծո գիտությունը չունեն. Սիրելիներ, մենք գիտենք Քրիստոսը հարություն է արել մեռելներից. Աշակերտներին պատվիրել է Գործ Կարակելոս 1:6-ում. Երուսաղեմեն չհեռանան. 1:6-ից երբ որ մենք կարդանք, այդպես գրված է. Մինչև երկինքից զորություն ստանան, այդ զորությունը Սուրբ Հոգին է, որ եկել է մեր մեջ և մեզի դաստիրակելու, պատրաստելու, մեր երկնային տիրոջը շուտով հանդիպելու, ալելույա, փառք տիրոջը սիրելիներ, դրա համար մեր հայացքը ավելի ու ավելի ամրապնդենք Աստծո վրա, որ Թեսաղոնիկեցի գրքում, առաջի Թեսաղոնիկեցի 4:12-17 խոսքերում այսպես է գրված. Չեմ ուզեր եղբայրներ, որ տգետ լինեք ննջեցյալների վրայով, չտրտմիկ ինչպես ուրիշները, որոնք հույս չունեն. Երկրի վրա շատ ազգերի տեսակներ և պաշտմունքներ կան, բայց այդ պաշտմունքների սիրելիներ, երեք ազգություններ կան, այսինքն կարելի ասել ոչ թե ազգություններ, մեկ ասված պաշտությունը երկուսն էլ կուլտեր են, այսինքն կեղծ պաշտմունքներ են, որոնք հարությանը հավատում են, հիմա ես կասեմ, սիրելիներ, Արաբական երկրներում ջիհադիստները, որոնք ահաբեկչություններ են անում ամբողջ աշխարհի մեջ, նրանց կրոնի մեջ գրված է, որքան մարդ սպանես, եթե անգամ դու էլ մեռնես, դրախտում 72 հուրի փերիներ գեղեցիկ կույսերով դու երջանկություն պիտի վայելես դրախտում, ես ինչ խաբեություն է, գրված է բոլոր Սդախոսները, մատասպանները, գողերը, անարակները ծծումպոր վարված լճի մեջ պիտի լինեն, որտեղ է երկրորդ մահը. Եգիպտական կարկերում թակավորների համար գրված է, և եկել է դա վաղուց, որ թակավորներին թաղելու ժամանակ սիրելիներ, իրենց գեղեցիկ կույսերի թաղում էին, այսինքն դնում էին դամբարանում, դամբարանը դա ընկառուցած 11-րդ գլխում գրված սիրելիներ, բաբիլոնյան դամբարաններն է, որոնք որ ոչ թե հողի տակ են, ուղղակի դրա մեջ են դնում, իրենց ուտելիքներով և իրենց ծառաներով, որպեսզի
դրախտում նրանք զվարճանան։ Ինչ խապեություն է։ Բայց մեր քաղաքականությունը երկինքն է, որտեղ մեռնում են եւ հարություն են առնում Քրիստոսով այդ հարությունը, որ ճշմարիտ հավատացյալների համար այդ ճանապարհը բաց է եւ ընտանուր առումով բոլորի համար է բաց, բայց ճշմարտապես պաշտոններն են մննելու հոն երկինքի արկայության մեջ, թող Տերը փառավորվի։ Ուրեմն այս երկու ասած ուրեմն թե արաբական ջեհադիստների, թե Եգիպտոսի այդ սովորությունները, որոնք որ այդպես մարդկանց մեջ տպավորված է, դրանք բոլորն է կուրություն են, հոգևոր կուրություն։ Միայն երրորդն է, որ ճշմարիտ հավատացյալները Աստծուն պաշտելով պիտի արժանանան հավիտենական կյանքը։ Սիրելիներ, Երկրորդ Թեսաղոնիկեցի 1:8. Բորբոքված կրակով պիտի վրեժ առնե անոնց մե, որ Աստծուն չեն ճանճնար ու մեր Տեր Իսուս Քրիստոսի ավետարանին չեն հնազանդվիր։ 9-րդ խոսք. Անոնք պիտի պատժվին հավիտենական ավերումով և պիտի վտարվեն Տիրոջ երեսեն և անոր զորության փառքեն։ Սիրելներ, սա իրականություն է։ Քո անավատության պատճառով Աստծո գործը չի ավերվելու, նորից եմ ասում, ավետարանի խոսք է։ Եվ եթե դու հավատացել, սիրելներ, օգուտը քո գնե, դու պիտի մեննես երկինքի արքայության մեջ։ Հիմա քու վնասն ես ուզում, թե քու օգուտը։ Այսօր միտք կար, այսօր քու միտքը թող աշխատի դրա վրա։ Հայտնության 20-րդ գլուխ 12-ից 15 խոսք. Տեսա պզդիկ և մեծ մերելներ, որոնք Աստծո առաջ կանգնած էին, գրկեր բացվեցավ, ուրիշ գիրկը բացվեցավ, այսինքն կյանքի գիրկը, ով որ կյանքի գրկի մեջ գրված չգտնվեցավ, կրակի և ծծումբի լճի մեջ գցվեցավ, որտեղ է երկրորդ մահը։ Սա ավետարանի ճշմարիտ խոսքն է։ Միայն Աստծո ճշմարտապես պաշտողներին է մեզ խորհուրդ տալիս Քրիստոսով, որպեսզի սիրելիներ, դուք ունենաք հավիտենական կյանք։ Եվ խորհուրդ եմ տալիս Քրիստոսով նրանց, ովքեր չեն ճանաչում Աստծուն, որ դառնաք Տեր Իսուս Քրիստոսին։ Հավիտենական կյանքը Սուրբերի համար է։ Մեր վիճակին նայելով մինչև սրբության ինչքան անելիքներ կան։ Դրա համար էլ քեզի պետք է, որ հենց հիմա ընդունես Աստծո խոսքը, հենց հիմիկվանից թողնես քու մտքերը, թողնես քու պլանները, որոշումները։ Սիրելիներ, չեն խանգարելու քու պլանները, որոշումները Աստված պաշտությանը։ Թող Աստված ամեն բան կհարտեցնի, որն է մակուրը և անմակուրը, որպեսզի դու մակուրը անմակուրեն սադես։ Սիրելիներ, նաև կան որ հավատացյալների մեջ հիվանդություն ունեն, շատ հիվանդություններ կան հավատացյալների մեջ, ոչ բոլորն են հավատացյալ, հավատում են, բայց լիարժեք նվիրված չեն։ Հավատում են, բայց Աստծո կանոններին չեն հնազանդվում։ Հավատում են, բայց Աստծո խոսքը երկրորդական են համարում։ Ես ցավով եմ ասում ձեզ, սիրելի քույրեր, երիտասարդներ և միջահասակ քույրեր, և նաև ամուսիններ, 7 կարևոր արգելքներ կան ձեր ընտանիքի մեջ,
որ դուք էլ ամուսիններն էլ են համաձայն կանանց եւ հիմնականում մեծամասնությունը ամուսիններից է կախված։ Յոթ տկեդերը ես թելադրելու եմ։ Սա ամուսիններին եւ կանանց խորհուրդ է ըստ ավետարանի։ Արեստական ճամպով վիժում կատարելը դեղորյակի միջոցով։ Այսինքն դեմ դնել պտուղին լույս աշխարհ գալու։ Երկրորդ, պաշտպանողական բոլոր ցանցերը, ցանցեր են դնում պաշտպանվելու համար։ Երրորդ, ռեզինյա ապահովիչներ օգտագործելը, որոնք արգելք են երեխայի հայտնվելուն, գիտակցելով ծանր բեռներ վերցնելը, որպեսզի վիժման պրոցես կատարվի, պատճառաբանելով, որ ես վատ եմ, վատ առողջ եմ, Աստված չի տեսնում քո վիճակը, սիրելի քույրս, սիրելի աղջիկս, որ դու պատճառ ունես, դու մի դեմ կանգնի Աստծոն, Աստծո խոսքին, Աստված գիտե, տա քեզի, թե չտա քեզ։ Վեցերորդ, աբորտ անել։ Յոթերորդ, գիտենալով նախապես բազմազավակությունը չամուսնանալ։ Դրանք բոլորը Աստծո խոսքին դեմ են, եթե քո աղոթներն էլ երկինք բարձրացնես, Աստված չի լսելու։ Դրա համար այդ բոլոր արգելքները, ինչ որ ես կարտացի, սիրելներ, դրանք բոլորը սուպոկու առաջնորդությամբ եմ ես կրի։ Որպեսզի մենք յուրականչուրս էլ զգուշանանք, որտեծնությունը կասեցնող բոլոր հանգամանքները արգելված են Աստծո խոսքի հանդեպ։ Քրիստոսի գալած օրը մեկ է, չես փրկվելու, եթե մնաս այդ վիճակին։ Եբրայեցիս, կներեք, Արագած 29:1, շատ անգամ, եթե եղբայրները հանդիմանել են, կամ դու հանդիմանություն ես ստացել, այս վերաբերյալ խորհուրդ են տվել քեզի, բայց դու այդ խորհուրդը չես կատարել, նույն շարունակել ես կասեցնել, ինչ որ թվեցի, շատ անգամ հանդիմանված մարդը, երբ որ միշտ մերժում է իրեն լսելիկը խոսքը ընդունելուց, հանկարծակի մի օր պիտի ինքնի, պիտի նրա պարանոցը կոտրվի և բժշկություն պիտի չգտնե։ Հետո էլ ասում են, թե որտեղից եկավ այդ փորձանքը։ Սիրելներ, Աստված իրեն սիրողներին պաշտպանում է։ Ռոմայեցի 6:16, չեք գիտերդե, որով որ անձերը ընձայեցիք, անոր էր ծառա եք լինելու, անձըդ ընձայել ես Աստծոն հակառակվելու, դառնում ես հակառակության կողմնակից, սատանայի կողմնակից, անձըդ ընձայել ես արտարության, արտարության գործիք ես Աստծո, որով որ անձերդ ընձայեք, անոներ ծառա պիտի լինեք։ Մի բան հասկանանք, սիրելի ամուսիններ և կանայք, Սաղմոս 127:3-ում գրված, երեխաները տիրոջ ժառանգությունն է, ու որովայնի պտուղը անոր պարգևը, վարսկը։ Հասկացաք, ինչքան որ երեխաները շատ են,
İşpes şarunagume har 28-yeror sağmos 3-yeror çorort xos. Ko kinet patqaber vortatungi pes pidi alla. Ko tegani 4 kom. U ko zavagneret diteninei tungerin pes a tiroshmen vaghetso marta aispes petke ornvi. Partiroçs irener. Tere zoratsne dzezi. Ձեր միտքը բաց է, որպեսզի հասկանանք. Աղոտ կարա տիրոջը. Սաղմոս 13:13. Տեր լուսավորե իմ աչքերս, որ մահվան քնով չքնանամ. Ամեն ժամանակ ձեր աղոտ կլինի այդ. Ես միշտ աղոտ եմ անում. Տեր իմ աչքերը լուսավորե, իմ աչքերը բժշկե, իմ սիրտը բժշկե. İm zgasmungnere ter bjshke inji liarjek azadagre inzanits. Ankam meghki thakavorutyunner agachumen vetrayin zme ter jan, yes uzumem kezi liarjek anmnatsor tsaralinel. Partiroch sirelner. 115-yeror tsagmos 150-159-yeror khos. Քո ողորմությունը թամեմատ կենտանացուր զիս, այսինքն ես մեռած էի, մեղքերի և անծանգների և արկելքների մեջ էի, տանջվում էի, ազատե ինձի, քո ողորմությանը թամեմատ կենտանացուր ինձ, Եսայի 62:7, ով Տեր հիշողներ լուր մի կենակ, Հանգստություն մի տականոր մինչև անիկա կադարե կամ տա ձեր խնդրվածքը դիմեք նրան ազատագրում ունեցեք Սիրելիներ ազատագրման համար Ղուկասու ավետարան 18-րդ գլուխ 1-6 խոսքերը պետք է կարդակ Որպե վայրու եւ անիրավ դատավորի վերաբերյալ է, որ գրված է ամեն ադեն աղոտ կերեք եւ մի ձանձրանակ։ Երբ որ մենք աղոտ ենք անում միշտ անդատար աստծոն, դուք կարտացեք այդ համարը, ես ուղղակի այդ վերջի համարն եմ կարտում, 1-6 խոսքերը դուք կկարտաք, ասում է, Տերը ողորմություն պիտի չներ նրանց, ովքեր ցերեկ գիշեր իրեն կաղաղակեն։ Այո, ողորմություն պիտի ինես շուտով։ Եթե ես կամ երկրի վրա հավատ պիտի գտնեմ։ Այսինքն, մարդը եթե աղոտ չի անում անկեղծ աստծուն, չի էլ հավատում, որ նա կա։ Աստված ողորմե մեզի բոլորիս էլ։ Եսայի մարգարության 55:6 Տերը փնտրեցեք, քանի որ անիկա գտնվի, զանիկա կանչեցեք, քանի որ անիկա մոտ է։ Թող ամբարիշտը իր ճանպային, անիրավ մարդը իր խորհրդներին հրաժարվի տիրոջը դառնա, և անիկա պիտի ողորմե անոր։ Այսինքն այդ տեղին չէ պետք։ Անորեն մարդը իր խորհուրդներեն, ամբարիշտ մարդը իր ճանապարհներեն, դրանք պետք է կատարվի, դու պետք է քայլ անես, որ տիրոջ ողորմությունը հայտնվի քո կյանքում. Սիրելիներ, մեր հաշտությունը Աստծո հետ կայանում է, որ իր որդի Իսուս Քրիստոսը մեզի համար խաչեց, մահացավ և չարչարվեց, խաչի վրա աղ քաշելով քահանապետական աղոտքով աղոտ կենելու մեր մեղքերի ու անօրինությունների համար, բայց իր բարեպաշտության համար լսվեցավ իրեն աղոտքը, բարեպաշտությունը եթե մարդու մեջ կա, քո աղոտքն էլ լսելի կդառնա. Եգրոտ Տիմոթեոս 1:10
Երևա մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայտնվելովը մա խապանեց, ի լույս հանեց կյանքը եւ անմահությունը ավետարանի միջոցով։ Այսին ավետարանը Աստծո բերանի ելած խոսքն է։ Եբրայեցի 2:14 Ին մահովը փչացրեց Զանիկա, որ մահվան իշխանություն ուներ, եւ ազատեց Զանոնք, որ մահվան վախովը միշտ անոր ծառայության տակ կպային։ Ին մահովը փչացրեց, այսինքն իր խաչերությամբ տառապանքի ազատագրման որդիներն ենք մենք, որ մեր հայացքը ուղղել ենք Աստծուն ծառայելու եւ նրան պաշտելու փառավորվի նրա անունը։ Առաջի Հովաննու 3:14 Մենք դրանից հետո հասկացանք, որ մայրն ի կյանք փոխվեցանք։ Մեր թշնամի եղած ադենը, որ Աստծո հետ հաշտվեցանք իր որդու մահովը, որ ճապ ավելի հաշտված ադենը պիտի ապրենք անոր ուզած կյանքով։ Մենք հաշտվեցանք իր որդու խաչելության մահովը Աստծո հետ։ Ջրելներ, պետք է մեզի յուրականչուրից մեր միտն ու եույթյունը կենտրոնացնենք կենտանի Աստծոն և պաշտենք նրա սկանչելի անունը, որովհետև նա արժանի է, փառ տիրոջը սիրելներ, մեր հայացքը ուղղենք Աստծո, ոչ թե մեր գործերից, հապա իր գործերին նայելով անոր նախասամանության համեմատ մենք փրկվեցանք։ Ուրեմն Ռոմայեցիների 8-րդ գլուխ 12-13 խոսքում գրված է. Ուրեմն եղբայրներ, պարտական ենք ոչ թե մարմնին մարմնավորապես ծառայելու, եթե մարմնավորապես ապրելու ենք, պիտի մեռնենք, եթե հոգով մարմնի գործերը սպանենք, պիտի ապրենք։ Սիրելնես, սա շատ կարևոր նշանակություն ունի։ Որովհետև սիրելիներ, երկրավոր կյանքը ժամանակավոր է, բայց հավիտենական կյանքը անսկիպ և անվախճան է, փապագիկ մնելու երկնային արքայության մեջ։ Ասեք համարձակ, մենք հետ չենք կանգնի, որ կորսվենք, կհավատանք, որ մեր հոգիներ պիտի փրկվին։ Սա մեծ համարձակություն է սիրելիներ։ Հայտնության 21:21 Փրկությունը, որ փրկված հոգիներին ինչ Աստված պատրաստ է։ Քաղաքի հրապարակը թափանցիկ ոսկուց է։ Ապագու նման, եթե մենք նայում ենք ապագուն, մյուս կողմը տեսնում ենք, այդպիսի ոսկու համար ոչ լսել ես, ոչ է տեսել ես, ոչ էլ ես, լսել եմ, բայց չեմ տեսել։ Աստված մեզի համար է պատրաստ է։ 23 խոսք, քաղաքը արևի և լուսինի պետ չունի, այնտեղ ոչ արև կա, ոչ լուսին կա, ոչ ձմեր կա, ոչ կարուն կա, ամառ է միշտ, այնտեղ կարը իր լույսով պիտի լուսավորե, կարը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, որ մորտվելու տարվող կարի նման գնաց։ Աստծո զո մատուցված կարը, որ մեզի փրկություն պարգևեց, փառավորվի նրա անունը։ Փառավորենք մեր մորտված կարնուգին, ասենք ամեն, ալելույա։ Հոն բնավ անմակրություն պիտի չմնե։ Հայտնության 21:27 Եթե որևիցե մեկը մտածում է, որ իրեն անմակուր վիճակով կարող է մնի երկինքի արքայության մեջ չարաչար սխալվում ես, այնտեղ անմակրություն
Bidi çımanne. Vocal anırınçun gorzoğner. Nan kofker anırınçun en gorzoğun. Bidi çımanne nayındeğ. Kampagzucun saducun gorzoğner. Yegrot Pedros yerek taşçors. Ուստի սիրելներ, ճանաչեք, որ ձեզի նա ամբիծ և անարատ գտնե ձեր ստատերի մեջ խաղության բլեցված։ Թող Տերը փառավորվի, մենք բոլորս պայքարում ենք սիրելներ, որպեսզի ունենանք այդ կարգավիճակը։ Գործ կարակելոց 10:42 Կանձի ինքը պատվիրեց մեզի, որ ժողովրդին քարոշենք, որ նա է աստուծո մեջ ուղարկված կենդանիների մեռելների դատավորը, այսինքն Քրիստոսը, որ մի օր կանգնելու ենք նրա առաջ։ Սիրելներ, ավելի լավ չէ նրա առաջ կանգնենք հավիտենական կյանքի համար, գովի մեզի ասի բարի և հավատարիմ ծառա, քան թե ասի ես քեզի չեմ ճանաչում։ Սիրելներ, մենք բոլորս է շտաբենք Աստծո արկայության Հովանիի ներքո մտնելու։ Հովանու ավետարան 5-րդ գլուխ 28 խոսք. Անոր վրա մի զարմացեք, ժամանակ պիտի գա, որ բոլոր գերեզմանները պետք է բացվեն, ու անոր մեջ եղողները պիտի լսեն անոր ձայնը, Աստծո որդու ձայնը, և բոլորը դուրս պիտի գան, պիտի կենտանանան։ Առաջին, անոնք որ հավատքով են ննջել կյանքի հարության համար, նրանք ովքեր անավատության մեջ են մերե դատապարտության հարության համար, Ադամից մինչև վերջին մարդ։ Հայտնության 2:7 ասում է, ով որ ականջ ունի, թող լսե, հոգին ինչ կսե եկեղեցիներին, ինչ կսե Աստծո ստեղծած մարդկանց։ Հովանու ավետարան 3-րդ գլուխ 3-րդ խոսքում գրված է, Նիկոդեմոս աննով մեկ հրիա, որ վարդապետ էր եկավ Քրիստոսի մոտ, որպես Աստծո քահանապետական եկեղեցու սպասավոր։ Հիսուսը նրան պատասխանեց. Եթե մարդը վերստին չծնվի, Աստծո արկայությունը չի մտնելու։ Ոչ տեսնելու է, ոչ է մտնելու է։ Եթե մարդը վերստին չծնվի, այսինքն լիարժեք մտքի սրտի փոփոխություն առաստված, կապ չունի ով ես դու, ինչ մարդ ես դու, ինչ ազգի ես պատկանում, ինչ դավանանքի վերեստին ծնված չես, հավիտենական կյանքը քեզի համար փակված է։ Ինչ անենք, որպեսզի հավիտենական կյանքը բացվի մեզի համար։ Գործ կարակելոց 3:19, աբաշխարեք և դարձի եկեք, որպեսզի մեղքերնից ճնջվի։ Սիրելներ, շատերը կասկածում են, դրա համար է սիրելներ, ես ձեզի ասում եմ, որպես Աստծո անպիտան ծառա, մի կասկածեք, կասկածում են ինչի համար, ես իմ կփրկվիմ, այդ ես իմը կասկած է դնում քո փրկության վրա, և այդ կասկածը սատանայի կողմից է, մի հնազանդվիր նրան, Աստված յուրականչուր մարդու կարող է փրկել միայն, եթե մարդը մոտենում է նրան ճշմարիտ սրտով, լեցուն հավատքով, և սրտի բոլոր չար խշմտանքեն մաքրված, այդ մարդը կարող է ունենալ հավիտենական կյանք միայն այդ դեպքում։
Silinir. Arachi Korintatsis 2-րդ գլուխ 4-րդ եւ 13-րդ խոսք։ Պողոս Արաքյալն ասում է. Իմ խոսքերս ոչ թե մարդկային իմաստությամբ քարոզիչ համոզիչ խոսքերով են, հաբա համոզիչ Աստծո զորությունով։ Այս խոսքերը համոզում է մարդուն, որ հավիտենական կյանք ունի գողություն։ Դրա համար մեր հայացքը ուղղենք Տիրոջը։ Բայց շնչավոր մարդը, որն որ չի ավադում Աստծո գործերը, շնչավոր մարդը, Աստծո հոգին բաները չի հասկանում, ոչ հոգևոր մարդը ամեն ինչ հասկանում է։ Ալելույա։ Փառավորվի նրա անունը, սիրելիներ։ Մատթեոս Ավետարան 24:35. Երգինք եւ երգիր կասնին, բայց իմ խոսքերս բնավ պիտի չասնին։ Մենք եկանք այն մտքին, որ ամենը իրականություն է, Աստծո խոսքն է։ Սիրելիներ, Աստծո խոսքը հաստատուն է։ Առաջի Կորինթացի 15:58. Ուրեմն եղբայրներ, հաստատուն եւ անշարժ կեցեք։ Ամեն ատենավեցեք Տիրոջ գործի մեջ, գիտենալով, որ ձեր աշխատությունը պարապ չէ Տիրոջ մով։ Այսինքն, որ մենք ծառայում ենք, դա պարապ չի անցնելու։ Աստծո կողմից ընդունված է եւ վարձքի արժանի։ Թող Տերը փառավորվի։ Դրա համար Եբրայեցի 12:28-ում գրված է. «Ուստի անշարժ թակավորությունը առած ըլալով Աստծուն պաշտենք հաջելի ձևով, ագնացությամբ եւ բարեպաշտությամբ»։ Մյուս թարգմանության մեջ ասում է. «Աով եւ վաղով»։ Վախով։ Մենք Աստծուն ծառայենք, որովհետև Աստված մեզ ստեղծել է, որպեսզի ինքը մեր պատուգը ստանա։ Մարդը, երբ որ խաղող է տնգում, միայն նա տնգում է բարի կստանալու միտումով։ Եթե մարդը ինչ որ այգու մեջ բան է ցանում հողատարածքի մեջ, մեկ պայմանով է ցանում, որպեսզի դրա արդյունքը վերցնե։ Եթե ոչ, դատարկ չի աշխատի։ Եվ Աստված է մարդուն ստեղծել է, որպեսզի այդ ստեղծած մարդը իրեն նպատակին ծառայեցնե։ Ոչ թե Աստված ծառայեցնե, որպեսզի մենք Աստծո կանոններին հետևելով Աստուն պաշտենք Աստծո ուզածի նման։ Սա է մեր բանավոր պաշտոնը։ Աստված օրն է ձեր ընտանիքները, ձեր երեխաները, ձեր ծնողները, ձեր ազգականները։ Եվ Աստված ձեզի իմաստության սիրտ տա եւ լսող ականջ։ Աստծո խոսքի հանդեպ ձեր աչքերը մի գոցեք, ձեր բերանները մի փակեք, ձեր ուշադրության կենտրոն լինի երկինքի արկայություն, եւ Աստծո խոսքը ընդունելով ծառայեք մինչեւ Հիսուս Քրիստոսի հայտնվելը, որպեսզի մենք իրեն հետ փառքով հայտնվենք երկնքում, թող նրան լինի փառք, երկրպագություն, պաշտամունք Հավիտյանը Սավիդենից, ամեն։